Ֆրանսիայի Սենատի հանրապետականներ խմբակցության անդամ Ֆրանսիա-Հայաստան բարեկամական խմբի փոխնախագահ Վալերի Բոյայան հայտարարել է, որ Ֆրանսիայի ազգային ժողովի դիմաց իաջակցություն Արցախի ցույց են անցկացրել։ Համախմբվեցինք Ֆրանսիայի ազգային ժողովի դիմաց, ոչ անելով վճռական գործողություններ ձեռնարկել Ադրբեջանի դեմ, դատարեցնելու հարձակումները Հայաստանի եւ Արցախի վրա արտակարգ իրավիճակ է։ Մեր հայ դաշնակիցներին աջակցելու ժամանակն է, գրել է նա։ ԱՄՆ պետկարտուղարի տեղակալ Քարեն Տոնֆրիդը Հայաստանի ու Ադրբեջանի նախարարներին ոչ արել անհապաղ բանակցություն սկսել Լաչինի Միջանսկի արգելափակման շուրջ Միջանսկով տեղաշարժը վերականգնելու համար։ Այդ մասին հաղորդագրությունը տարածել ԱՄՆ պետքարտուղարությունը, հայտնելով, որ Տոնֆրիդը օրերս հեռախոսազրույցներ է ունեցել Արարատ Միրզոյանի եւ Ջեհյուն Բայրամովի հետ։ Պետքարտուղարի տեղակալ Տոնֆրիդը հորդորել է Հայաստանի Հանրապետության արտգործ նախարար Արարատ Միրզոյանին ու Ադրբեջանի արտգործ նախարար Ջեհյուն Բայրամովին անհապաղ ներգրավել բանակցություններում դիվանագիտական լուծում գտնելու նպատակով Լաչինի Միջանսկով տեղաշարժը հնարավոր դարձնելու համար։ Նա կոչ արել երկու արտգործ նախարարներին կրկին ներգրավել կայուն խաղաղությանը հասնելու գործընթացում, ասվում է պետքարտուղարության հայտարարության մեջ։ Հաստացի ԱՄՆ պետքարտուղարությունը իր հայտարարությամբ ընդգծում է, որ խնդիրը պետք է լուծվի բանակցությամբ, ասել կուզի նաև Ադրբեջանի մոտեցումները հաշվի առնելով, ինչպես միշտ անորոշ կամ անհայտ, թե ԱՄՆ-ն Ադրբեջանի որ մոտեցումներն է դիտարկում հաշվի առնելիք, թեև հարաբերական առումով ինչպես ցանկացած միջնորդ, այդպես էլ ԱՄՆ-ն հայտարարում կամ ազդարարում է, որ կողմերն իրենք պետք է կան համաձայնության որևէ հարցում, ասել կուզի միջնորդները չեն պարտադրում, այլ այսպես ասած նախանշում են միջավայրը, բայց հասկանալի է, որ միջնորդությունը բարեկորձություն չէ եւ միջավայրեր նախանշվում են ռազմավարական, ռազմաքաղաքական ազդեցության համար պայքարի շահերից ելնելով։ Ըստ այդմ աներկբա, որ միջնորդներն ունեն պատկերացումների իրենց բովանդակային շրջանակը, որը իհարկե չեն բարձրաձայնում դիվանագիտորեն, սակայն որին ծկտում են իրենց միջնորդության։ Այդ իմաստով Տոնֆրիդն արել է առաջարկ Միրզոյանին ու Բայրամովին, որովհետև եթե դա չկա, ապա բանակցությունը մտնելու է փակուղի, քանի որ այդպիսի առաջարկի բացակայությունը կողմերին թողնելու է սեփական դիրքին պնդման մակարդակում, իսկ այդ առումով Ադրբեջանի հավակնությունն ու ագրեսիվությունը առավել քան ակնառու դրսևորվեց Ալիևի հունվարի 10-ի ասուլիսում։ Այդպիսով Միացյալ Նահանգների հորդորը Երևանին ու Բաքվին անապաղ ներգրավել բանակցություններում եւ այդ կերպ լուծել Լաչինի Միջանսկի հարցը հնչում է կարծես թե կարևոր ու անհրաժեշտ, սակայն առաջացնում է հարցեր, քանի որ այն ինչ տողատակում պարունակում է Լաչինի հարցում Բաքվի գործողությունը լեգիտիմացնող ասպեկտ, եթե հորդորը հնչում է հավասարապես երկու կողմին, այն դեպքում, երբ ճգնաժամը ստեղծվել է մի կողմի պարտավորությունը խախտելու հետևանքով, թե Վաշինգտոնը համարում է, որ պարտավորություն ունի նաև մյուս կողմը։ Մեդիալաբի հարցերին պատասխանում է Երևանի մամուլի ակումբի ղեկավար Բորիս Նավասարդյանը։ Պարոն Նավասարդյան, Նիկոլ Փաշինյանի տևական դատարից հետո ոչ օնլայն ասուլիսով հանդես եկավ, ինչպես է գնահատում ասուլիսի կազմակերպչական աշխատանքներն ու հուն ասուլիսը։ Եթե դա մեկանգամյա նախաձեռնություն չլինի, միգուցե լավ ձև է, եթե մեկանգամյա էր, ապա այն ակնհայտ լուրջ պատրաստվածությունը, որը կառավարությունում նախատեսել էին մամուլի ասուլիսի համար, ավելնորդություն էր։ Մենք տեսանք նույն պատկերը, երբ վարչապետը աստիճանով իջնում է, ինչպես ամանորյա ուղերձի ժամանակ, սա ավելնորդություն էր, բայց եթե այդ նույն սցենարով ավելի հաճախ լինեն մամուլի ասուլիսները, երևի ընդունելի կլինի։ Լսել եմ բազմաթիվ քննադատություններ առ այն, որ ոչ բոլոր լրատվամիջոցներն էին հրավիրված, բայց դա հասկանալի եմ համարում, որովհետև ընդունված է, որ առաջին դեմքի կողմից մամուլի ասուլիսը պայմանավորված է հենց առաջին դեմքի ցանկությամբ ինչ որ տեղեկություններ հաղորդել հասարակությանը, քանի որ դա հենց իր նախաձեռնությունն է, կարող է նաև ընտրություն կատարել, թե որ լրատվամիջոցներին է հրավիրում, մանավանդ որ ես ակնհայտ քաղաքական միտումներ չտեսա, այսինքն հրավիրված էին նաև քննադատաբար տրամադրված լրատվամիջոցները, պարզապես իմ պատկերացմամբ ընտրությունը կատարվել էր նրանց միջև, ովքեր ունեն առավել մեծ լսարան, այն լսարանները, որոնք տվյալ պարագայում վարչապետի համար կարևոր էին, այն գործընկերներին, որոնք հրավիրված չէին, ես խորհուրդ կտայի շատ չտխրել, որովհետև դժվար է նրանք ինչ-որ բան կործնեին ներկաների հետ համեմատած։ Վարչապետն ասում էր այն, ինչ իրեն էր պետ, ոչ թե այն, ինչ կարող էր հետաքրքրել մեր լրատվամիջոցներին։ Ինձ համար առավել կարևոր է լինելու մեկնաբանությունները վարչապետի ասածների վերաբերյալ, որովհետև շատ քիչ նոր բան կար նրա ասելիքում, ակնհայտորեն պակասում էր անկեղծությունը։ Տեսակետը, որ Նիկոլ Փաշինյանի ասելիքը նոր չէր, հնչել է նաև այլ մարդկանց մեկնաբանություններում, եթե չկար նոր ասելիք, ասուլիս հրավիրելու նպատակը ո՞րն էր, երբ մամուլի ասուլիս ես հրավիրում, ավելի մեծ ուշադրություն ես հրավիրում, դա իրադարձություն է, այսինքն մամուլի ասուլիս հրավիրելու փաստը ինքնին հուշում է բոլորին, որ կան հատուկ ուղերձներ, ու եթե նույնիսկ ամբողջությամբ բովանդակությունը շատ քիչ բան էր պարունակում իր մեջ, այնուամենայնիվ մի երկու ուղերձ կար, որոնք կարևոր էին վարչապետի համար, որպեսզի այն տարածվի եւ հայկական եւ օտարերկրյա մամուլով, որոնք էին այդ ուղերձները, միանշանակ ՏՀՊԿ զորավարժությունների չեղարկման թեման էր, ու մենք այսօր տեսնում ենք, որ
միջազգային լրատվամիջոցներում հենց այդ թեմայի վրա է ուշադրությունը սևեռված։ Այդ առումով փաստորեն հաշվարկն արտարածավ։ Երկրորդ ուղերձը գուցե այն էր, ոչ այնքան բովանդակային, որքան ձևական, որը ևս ստացավ բավականին լայն մեկնաբանություն, որ վարչապետը գերադասեց հաղորդակցության հանգիստ ու կուլտուրական ձևը, ինչպես նշեցին որոշ մեկնաբաններ, որոնք այնքան էլ բնորոշ չեն նրան։ Դրանով ուզում էր հուշել, որ ինքը հանգիստ է, վճռական, գիտի ինչ է անում, անկախ նրանից, թե համապատասխանում է իրականությանը, թե ոչ։ Պարոն Նավասարդյան, իսկ նորմալ է, որ անընդհատ ընդգծվում է ընդդիմադիր ու լոյալ լրատվամիջոցների ներկայացուցիչներ խոսույտը։ Օբյեկտիվորեն դա այդպես է։ Մենք շատ լավ գիտենք, որ Հայաստանում գնալով շատանում են լոյալ լրատվամիջոցները և ավելի քիչ ազդեցություն են ստանում բարդ պայմաններում հայտնված ընդդիմադիր դիսկերից հանդես եկող լրատվամիջոցները։ Այդ բաժանումը Հայաստանի լրատվամիջոցների ու քաղաքական պատմությունում արդեն ավանդույթ է դարձել։ Լրագրողների հնչեցրած հարցերի վերաբերյալ ձեր մասնագիտական մեկնաբանությունն եմ խնդրում, որովհետև ոչ մասնագիտական քննադատությունները շարունակում են հնչել։ Դա միայն այդ մամուլի ասուլիսին չէր բնորոշ, ընդհանրապես պաշտոնյաներին, գործագետներին ուղված հարցերը շատ են կրկնվում, ու ըստ էության նույնն են, այսինքն շատ քիչ են լինում հարցազրույցներ լրագրողներ, որոնք անդրադառնում են այդպիսի թեմաների, որոնք ստանդարտ չեն, չեն բացառում, որ դա նաև պայմանավորված է լսարանի պահանջարկով, այսինքն մարդիկ պատրաստ չեն ընկալելու նոր գաղապարներ, մտքեր ու թեմաներ։ Այդ ասուլիսը կարող ենք որակել ժողովրդավար երկրին հարիր մամուլի ասուլիս ձևով, այո, միգուցե միայն այն բացառությամբ, որ այդ աստիճանով իջնել նանձին մեծ կշիռ տալու նպատակ ուներ, քան իրականում Հայաստանի պայմաններում գտնված երկրի վարչապետին հասնում ընդհանրապես, բովանդակությամբ ոչ, որովհետև արդեն ասացի, որ բավական սահմանափակ էր կարևոր թեմաների ցանկը, որոնք քննարկվեցին։ Մամուլի ասուլիսը պետք է ավելի ազատ բովանդակություն ունենար։ Պարոն Նավասարդյան, իսկ ինչու Նիկոլ Փաշինյանն իր անձին փորձում է մեծ կշիռ հաղորդել, երևի իր ներսում ու հասարակության մեջ փորձում է անփոխարինելիության ու մեծության իմիջ ձևավորել։ Դա նկատելի է բոլոր այն արարողակարգերին, որոնց ականատեսն ենք վերջին ժամանակներում, երբ վարչապետը նոր տարուց առաջ այցելել էր Եռաբլուր, մեկ շարքում կանգնած էին նախագահը, այլ պաշտոնյաներ ու սպասում էին, թե երբ է մոտենալու վարչապետն ու բոլորի ձեռքը սեղմելու։ Դա ուղղակի հակասում է սահմանադրական մեր բոլոր սկզբունքներին, որովհետև եթե ինչ-որ մեկին պետք է հատուկ ողջունել, դա նախագահն է, անկախ սահմանադրությամբ նրան տրված լիազորություններից։ Եթե սահմանադրության սկզբունքը ընդհանրապես քաղաքակիրթ աշխարհում ընդունված կանոնները խախտվում են, դա նշանակում է, որ պետության մեջ ինստիտուտները չեն կայանում, ու երբ այդ պայմաններում վարչապետը խոսում է ինստիտուտների կարևորության մասին, դա չի կարող ընկալվել անկեղծ խոսք կամ մտադրություն։